Բարև ձեզ, ես Հարութ Թովմասյանն եմ, սովորում եմ Մխիթար Սեբաստացի կրթամալիր միջին դպրոցում 6-13 դասարանում։ Այսօր կկարդամ Հովհաննես Թումանյանի Թմբկաբերդի առումը։ Հեյ, պարոններ, ականջ արեք, թափառական աշուղին։ Սիրուն տիկնայիք, ջահել տղերք, լավ ուշ դրեք իմ խաղին։ Մենք ամենքս հյուր ենք կյանքում մեր ծննդյան փուչորից, հերթով գալիս անց ենք կենում էս անցավոր աշխարհից։ Անց ենք կենում, սեր ու խնդում, գեղեցկության գան զուգահա, մահը մերն է, մենք մահինը, մարդու գործն է միշտ անմահ։ Գործն է անմահ, լավ իմացեք, որ խոսվում է դարե դար, երնեք նրան, որ իր գործով կապրի անվերջ, անդադար։ Չարն էլ է միշտ ապրում անմեռ, անեծք նրա չար գործքին, որդիդ լինի թե հերն ու մեր, թե մուրազով սիրած կին։ Ես լավության խոսքն եմ ասում, որ ժպտում է մեր սրտին, ով չի սիրում թեկուզ դուշման, լավ արարքը, լավ վարդին։ Էյ, լավ կենաք, ականջ արեք, մի բան պատմեմ հիմի ձեզ։ Խոսքս տեսեք ուր է գնում, քաջ որս կանի գյուլի պես։